Ողջույն, սիրելի բարեկամներ, մենք այսօր երկրորդ հաղորդումն ենք վարելում, մեր տան հաղորդումը։ Ես Նարինե Կիրակոսյանն եմ և Արմենը ձեզ բարևեց, Արմեն Հակոբյանը։ Այսօր խոսելու ենք ակտուալ մի թեմայի շուրջ, փորձենք բացատրենք ինչ է ընդհանրապես տեղի ունենալու ապրիլի 5-ին։ Արմեն ջան, ես բան չեմ հասկանում, ի՞նչ է տեղի ունենալու, կբացատրես։ Դե, թե շատ կարճ։ Խոսքը սահմանադրության հանրաքվեի մասին է։ Եթե շատ հակիրճ, ապա տեղի ունենալու սահմանադրության 213-րդ 1 հոդվածը փոխելու հանրաքվ է։ Ի՞նչ հոդված է դա։ 213 հոդվածը իրավաբանորեն իրավաբանական տրամաբանության առումով անփոփոխելի հոդված է, չնայած այդպես գրված չէ սահմանադրության մեջ, բայց անցումային եւ եզրափակիչ դրույթների մեջ է մտնում, վերաբերում է սահմանադրական դատարանի կազմը ձևավորելու սկզբունքին։ Այնտեղ նշված է, որ սահմանադրության 7-րդ գլխի, որը վերաբերում է դատական համակարգին, եթե 7-րդ գլուխը ուժի մեջ է մտնում, նախագահի, նոր նախագահի պաշտոնը ստանձնելու շրջանից, իսկ մինչ այդ սահմանադրական դատարանի, ասենք, ձեկազմը ոնց ձևավորվել է, այդ նշանակված կամ ավելի ճիշտ ընտրված անդամները շարունակում են գործել նախորդ սահմանադրության սկզբունքով, այդպես Հրայր Թովմասյանը դարձել է սահմանադրական դատարանի նախագահ 18 թվականին և նրա վրա ըստերության տարածվում է 215 թվականի սահմանադրության նորմը, նրա ումա վրա տվյալ դեպքում սահմանադրական դատարանի նախագահի և անդամներից մի, չէ, անձի գաղափար չէ, այլ չնայած տանում են անձի գաղափարին, բայց անձի գաղափար չի, մի խոսքով այդպես շատ կարելի է խորանալ, ինձ թվում է իրավաբաններ կան հազար անգամ ավելի լավ կբացատրեն, բայց էությունը հետևյալն է. Գործող իշխանությունը ուզում է փոխել սահմանադրական դատարանի եղած կազմը, նշանակել նոր կազմ, ընդամենը։ Եվ դրա համար պետք է ուղղակի մի հոդվածը հանել, հա՞։ Չէ, ոչ թե հանել, այլ փոխել, անել այնպես, որ այնտեղից դուրս գա, գործում է նախկին սկզբունքը մինչ այժմ նշանակված անդամների վերաբերյալ, ուղղակի դառնա, որ 7-րդ գլուխը մտել է ուժի մեջ, սահմանադրական դատարանի դատավորները ընտրվում են ըստ հերթականության նախագահի կառավարության ազգային ժողովի առաջարկության վերջ, այսինքն եղած կազմը ծրվում է, բացի մեկից, հասկանում ենք ումից, իշխանության կողմից դրված նոր թեկնածուի կողմից, որը գործի էլ չի գնում, արդեն քանի ամիս է, հենց այնպես աշխատավարձ ու ալկեվատ վճարներ է ստանում, չեմ հասկանում ինչի, երևի Հայաստանում փողը գյուր-գյուր է, շատ կա էլի, շատ-շատ, այնքան շատ, որ ծերանոցների, իբաների պահելու համար փող չկա, վիզիտիլի, տեսեք, իսկ այ չնայած ես չեմ հասկանում ծերերին և որջերին ուր են օպտիմիզացնում, գիշերօթիկները, դա սոցիալական խնդիր է, որը պետության պարտավորվածության մեջ է մտնում, որպես սոցիալական պետություն, իդեպ նույնպես համայնդրությամբ, ինչ-որ մեկը որոշել է, որ դա վերադարձնեն այդ խնդրահարույց ընտանիքներից եկած երեխաների խնդրահարույց ընտանիքներ, հարցը կլուծվի, դա հիմա ինչ ասեմ, մի խոսքով հազար ու մի խնդիր ունեն, այսինքն 301 հոդվածի 7-րդ կետը ընդամենը այո կամ ոչը, հա՞, ինչ 301 հոդվածը սահմանադրության, մենք ընդհանրապես ինչին ենք այո ասելու կամ ոչ, դե ասաց էլի, եթե ոչ, մի հատ է կրկնում, խնդիր չկա, սիրո, կարող եմ դե особо непонятливых դրված է մեկ հարց, այդ հարցը հետևյալն է, իրենք իհարկե ձևակերպեն համաձայն եք սիրելի քաղաքացիներ, որ փոխվի 213 հոդվածը, ձևակերպի այսպես, դրա էությունը հետևյալն է, համաձայն եք, որ սահմանադրական դատարանի եղած կազմը ծրվի, 8 դատավորները բացի մեկից, այլ 9 հոգի պիտի լինեն, 9-ից 8-ը ծրվի, ներեգություն մեկն էլ է, բան, 9-ից 7-ը ծրվի, հա, եւ նրանց փոխարեն նշանակվեն նոր դատավորներ, վերջ։ Ամեն տան էլի ճշտ եմ, Արմեն ջան։ Բայց դա կներես էլի։
երեկ էլ պարոն վարչապետը որ բացատրում էր, տես ինքը ասում է, որ այո, մենք սահմանադրության ընդհանուր փոփոխություններ պիտի անենք, ուղղակի սա, ես այդ ինձ այդպես էլ չհամոզես, թե որն էր, եթե դուք հարգելիներս գնում եք քաղաքական որոշում եք կայացրել, իսկ դա լուրջ որոշում է, գնալ սահմանադրության ընդհանուր փոփոխությունների հանձնաժողով է կազմվել, չգիտեմ ընդեղ, դա չէ որ աշխատելու է, ահագին ռեսուրսներ պիտի գնան, նաև կազմակերպչական մտավոր եւ այլն եւ այլն եւ այլն, մի տարի պիտի աշխատեն, նոր նախագիծը կազմեն, որ հետո դնեն հանրաքվե, այս մի օրենքն էլ մտցնեիք այդ ընդհանուր փաթեթի մեջ, միասին մի տարի հետո սիրուն հարգով, կարգով անեիք, հիմա ժողովուրդը... Հա, ես էլ եմ համամիտ, մի էր նույնը, եթե պետք է սահմանադրությունը փոփոխեինք, քաղաքացիները կհամաձայնենք, ասեին, այո, այո, մեռնեմ, ասում են, ոքս պոպուլի, ոքս դեի, ձայն բազմած, ձայն աստծո, խնդիր չկա, ասեին, ոչ, շարունակեր գործել, բանը, հիմա դրել ինչ-որ հարցեր, բաներ, դա մեր ամենահրատապ հարցերը չեն այսօր, այն վտանգները, այսինքն կրկնակի աշխատանք է, եթե մենք հիմա այո ոչ ենք անում, իմ կարծիքով անտեղի ծախս ավելի շուտ, որտեղ ներողություն, միլիարդից ավելի գումարը այսպես օթիս չի ընկել ու փողոցում գցած չէ, դա ներողություն կառավարության փողերը չեն, դրանք ժողովրդի հարկերից գոյացած միջոցներ են, եւ ես որպես շատ փոքր հարկատու օրինակ դեմ եմ, որ այդ միջոցները ծախսվեն դրա վրա, ինչպես ներկայիս իշխանությունները երբ ընդդիմություն են, այն ժամանակ են սիրում ասել, նույն ոճով կարելի է, այսպես սոցիալական պոպուլիզմի ոճով, չնայած դա այն ոճը չէ, բայց կարելի ասել այդ գումարներով այս կարող ենք անել, այն կարող ենք անել, սա այնքան հարցեր կան, այնքան հարցեր կան, օրինակ ես սպասում եմ Հայաստանի արտաքին գործերի նախարարության կամ Հայաստանի ազգային ժողովի ԵԽԽՎ-ում պատվիրակության ղեկավարի պաշտոնական հայտարարությունը, նոտային ԱԳՆ-ի կամ պատվիրակության ղեկավարի պաշտոնական գրավոր դիմումին Եվրոպայի խորհրդին, այն մեղադրանքով, որ Եվրոպայի խորհրդի փորձագիտական իրավագիտական հանձնաժողովի կամ Վենետիկի հանձնաժողովի նախագահ Ջանի Բուկիկյոն կաշառված է Հայաստանի նախկին իշխանությունների կողմից, նման մեղադրանք են, չէ՞, ես սպասում այդ քաղաքական քայլին, որը ենթադրում են, որ այն ամենայնիվ չեն անի, եւ դա ընդհանրապես այսպես ով է կնել էս մեղադրել, դե նախ ազգային ժողովի, չգիտեն ինչու չգիտեն, երեք պարոն վարչապետը թափանցիկ բավականին ակնարկ արեց, իսկ նախքան պարոն վարչապետը իր քաղաքական մերձավոր զինակիցներից եւ իմ քայլը խմբակցության, իրենց քայլը կամ որ ասում են խմբակցության նկատելի դեմքերից պարոն Վագն Հովակիմյանը շատ կոնկրետ հայտարել է, նույնիսկ կաշարքի առարկան էր նշել, այսպես ադամանդակուրշը քանշան եւ այլն, աստծո սիրուն, ասել են, ես սպասում եմ, որ պաշտոնապես այդ մեղադրանքը ներկայացվի, լավ, շատ կարող են խորանալ, խորասուզվել, խնդիրներ ծագում են բազում առումներով, պատահական չէ, որ 60-ից ավելի իրավաբաններ, իսկ դրանք իրավաբանության ժամանակակից մեր ներկայացուցիչների շարքում ամենավերջին մարդիկ չեն, մոտավորապես երևի 80-90%-ը նորմալ, հա, մասնագետ իրավաբանների մասին է խոսքը, որոնք համարում են այս սահմանադրական հանրաքվեն ոնց ձևակերպեն, որ ճիշտ լինի, ոչ իրավաչապ, ոչ իրավաչապ գործընթաց, միայն իրենք չէ, պատահական չէ, որ մի շարք քաղաքական ուժեր, նույնիսկ ուժեր, որոնք ընդունում են, որ պետք է այո սահմանադրությունը փոխել, նույնիսկ սահմանադրական դատարանի կազմի հետ կապված պետք է խնդիրը հարցեր լուծել, օրինակ ԲՀԿ-ն, եթե չեմ սխալվում, հայտարարեցին, որ պահանջը գուցե ունի հիմքեր, բայց դա իրավաչապ կարգով չէ արվում,
չի արվում իրավական անհրաժեշտ պրոցեդուրաները պահելով։ Հիմա մարդիկ մտածում են, օրինակ, իրենք բոյկոտելու են հանրակրեն, կարծեմ։ Այո, եւ իրենք, եւ Դաշնակցությունը, եւ ՀԿ-ն, եւ էլի մենակ իրենք չէ, էլի ուժեր հայտարարեցին, որ չենք մասնակցում, Դաշնակցությունը ասեց խորհուրդ տվեց չմասնակցել, մյուսը ասեց բոյկոտել ուղղակի։ Իրավաբանների խումբը, որը նախաձեռնությամբ հանդես է եկել, ինչներ հետաքրքրել, ես հենց դա եմ ուզում ներերեգություն այս միտքս ասարտեմ, Նարինե ջան, հատկանշական է, որ մի ամբողջ խումբ իրավաբաններ 60-ից ավել, ես նման բան չեմ հիշում մեր նախընտրակվների դեպքում, այո, իրոք չեմ հիշում, իսկ ես սամանդրության բոլոր նախ ընդունման, այսպես կոչված չակերտավոր ընդունման հանրակրվել եմ տեսել, հեղինակների հետ էլ եմ շփվել, լուսահոգի Վլադիմիր Նազարյանի, ինքը ամեն դեպքում ուժեղ, շատ ուժեղ եւ ճանաչված ու հարգված մասնագետ է, մի խոսքով չեմ տեսել նման բան, որ իրավաբանները, որոնք հիմնականում ապոլիտիկ մարդիկ են, ավելի շատ մասնագիտության մեջ խորացած ու ունեն իրենց հայացքները, բան չունեմ ասել, բայց իրավաբանները միավորվեն, ասեն, որ սա ոչ իրավաչափ գործընթաց է, եւ ինչ որտեղ նաեւ ընտրողներին իշա, նաեւ եթե կառավարությունը անցալի, նաեւ իշահ կառավարության, որտեղ մրցակցային պահը կարևոր է ցանկացած ընտրական բնույթի գործընթացի համար, իրենք այնուամենայնիվ ոչի բանն են ասելու, բայց ներփությունը ասես ոչ, թե ասես այո, ստացվում է, որ դու մասնակցում ես ոչ իրավաչափ գործընթացի։ Ես ընդհանրապես ասացի իմ կարծիքը։ Ես մի քիչ կտրուկեմ ասում, պաստորեն մենք հանցակիցներ ենք լինելու։ Դե ինչի՞ կտրուկ։ Որ եթե իրավաչափ չի, ուրեմն օրենքին հակասում է, ուրեմն մենք ենք օրենքին հակասող գործողության մասնակից, հա, բայց ազգովի գնենք հանցագործության։ Չէ, ես այս կատեգորիկ չէի ասի։ Իսկ ինչու կատեգորիկ չէ։ Եթե մեր ուրեմն ընդհանրապես երկրում մոտարապես 40% աղքատության շեմին մարդիկ կան ապրող, մենք օգտագործում ենք 1 միլիարդից ավել գումար, որը վարչապետը իդեպ նույն հաղորդման ժամանակ ասեց, ժողովրդավարության համար փողեր են ծախսվում։ Կներեք, երբ որ դուք հեղափոխություն էիք անում, ես գիտեմ, շատերը հիասթափվել են, քայլել են եւ գնացել են հեղափոխության, շատ ուրիշ հույսերով հիմա հուսախապ են եղել, ինչը որ շատ վատ է, եւ նաեւ վատ է, երբ որ նոր էս իշխանությունը տապալվի, կլինի իմ կարծիքով նաեւ նոր կատաստրոֆա, ինչը իրենք պետք է նաև գուցե կանգ առնեն, եւ եթե սահմանադրական փոփոխություն լինի, դա իմ անձնական կարծիքն է, Արմեն ջան, ես ուշադրություն եմ ունենում, ավել լավ է այս հանրակրվեն չանել եւ հենց բում սահմանադրության փոփոխություններին անցնեն, ինչը որ նույն վարչապետի ասացին համահունչ կլիներ, նա կիսանախագահական ուրեմն կառավարմաններ ասում գնանք, մենք ժամանակին վերադառնանք, այո, վերադառնանք, ինչը որ ավելի երևի ճիշտ կլներ Հայաստանի դեպքում։ Հարգելի, սիրելի ունկնդիրներ եւ շատ սիրելի Նարինե ջան, իմ անձնական կարծիքով կառավարման մոդելը էական դեր չունի, եթե առկա է իրավագիտակից կրթված եւ կիրթ հասարակություն, իսկ այն ցավոք ոչ միայն այս բանին արկա չէ, այլ նաեւ հալվում է հասարակության այդ հատվածը, ներքաշվելով սոցցանցային, այսպես ինձ համար անընդունելի հայհոյախոսական եւ փոխադարձ սպառնալից այդ լեզվակռիվների մեջ հալվում է ինքը այդ հնարավորությունը, հույսը։ Եթե կա իրավագիտակից, օրինապա, չգիտեմ, կիրթ ու գրագետ հասարակություն, նաև քաղաքականապես գրագետ, նաև մեդիա առումով գրագետ հասարակություն, ապա խնդիր չէ մոդելը։ Տեսենք, նայենք մի քանի երկիր, օրինակ Բելգիա, չգիտեմ, այնտեղ Շվեդիա, Հոլանդիա, ըստ էության սահմանադրական միապետություններ են եւ հանրապետություններ, օրինակ Բելգիան
հանրապետական կառավարման երկիր է, ինչու եմ անդադասում Բելգիա, ոչ թե այն պատճառով, որ այնտեղ մեր հայրենակիցներից շատ կան, այլ նաև որ տարածքային առումով գրեթե համարժեք է Հայաստանին, հա, բայց չմոռանալ խնդրում եմ կամերային նայեր Արմեն ջան, որովհետև մի փոքր սենց առաջին հաղորդումը խնդիր ունեցավ, հիմա փորձել ենք շտկենք համձայնի հետ համ լուսավորության, այսպես նստել ենք, որ դժգոհություններ չլինեն, բայց մենք վերին իմաստուններն ենք, ինչ որ մարդկանց թող տպավորություն չլինի, որ խելք ենք ծորում, ուղղակի մենք մեր կարծիքն ենք արտահայտում, ինչ է չի խանգարում այլոց էլ արտահայտել իրենց կարծիքը, բայց Բելգիայի հետ համեմատելով նաև չմոռանանք, որ կան երկրներ, որտեղ նույնիսկ համադրություն չկա, եւ դե դա մի հատ Իսրայել է, Իսրայել մենակ Իսրայելն է, նա որ դե կարող էլի երկիր կա, հիմա չգիտեմ, իսկ Մեծ Բրիտանիա, նրանցը այ մի քիչ ուրիշ էր, ինչ դե բա այդքան չեմ խորացել, դե տեսնում եք ժողովուրդ ջան, այսինքն այս ամենակարևոր հարցը չէր, որպեսի ընդհանրապես դնել, այն էլ հանրակվե այդքան գումար ծախսել, մենք գնացել ենք այդ հեղափոխության, մենք ասածը ես ազգով եմ ասում, ես հեղափոխություն չեմ սիրում, ես հեղափոխություններին դեմ եմ, ոչ թե հակահեղափոխական եմ, այլ ես գիտակցելով, որ ամեն հեղափոխություն հետ է տանում յուրաքանչյուր երկիր, եւ 17 թվի հեղափոխությունը նշենք, եւ այս շրջանի, Վրաստանի, Ուկրաինայի եւ այլ երկրների ուրեմն հեղափոխությունները, միշտ հիշեք, մի քանի տարով, նույնիսկ տասնյակ տարիներով երկիրը հետընթաց է ստանում, եւ ով որ ասում է, որ պետքա բարգավաճի, պետքա տնտեսական զարգացում լինի, ուղակի ստում է, ես չէ ասի կատեգորիկ ստում է, գուցե լիարժեք գիտակցումը չկա, այդ տարբերակն էլ չմոռանանք, վերջին հաշվով չէ ասում է դժոխ տանող ճանապարհը բարի մտադրություններով է սալարկված, բայց ուրիշ բան, այստեղ հակահեղափոխական բառն էլ էլի տեսակ բան, ես դա տրաֆարետնի բառեր են օգտագործում, դրա համար էլ ես էլ եմ էլի որոշում, որ ես էլ օգտագործեմ այդ բառը, ես չասացի սիրելիս, թե դու ինչու ես այդ բառը գործածում, ես ուղղակի ուզում էի Բուլգակովի Շանսիրտը ստեղծագործությունից պրոֆեսոր Վերափոխյանի կամ Պրեաբրաժենսկու միտքը հիշեցնել, որ ասում է, բան կոնտրրիվալյուցիա, ո՞ դիշո одно слово, ասում, который не понимаешь, что подразумевает, չես հասկանում, թե հակահեղափոխական տակ ինչ նկատի ունեն, եւ երբ կճպասնեն, էլի, այսինքն լրիվան հասկանալի ինձ համար, այսինքն եթե դու քննադատում ես հակահեղափոխական, դու սև ես ենի սպիտակ, այդպես անթադ կարելի է կոտորակվել, կոտորակվել, բաժանվել, բաժանվել, գզել իրար, ոչինչի չհասնել, դե ցավոք սրտի մենք անընդհատ չենք խրատվում, մեր պատմությունից չենք դասեր չենք քաղում, իսկ գիտենք որ խրատվում, եւ միշտ էլ եղել է, բայց մի բան էլ ասեմ, էլի մեր գրողներն են, մյուս հաղորդումը մենք նվիրելու ենք գրականությանը, բանաստեղծությանը, նաեւ երեւի բարձր աստված գրականություն բառը, բայց ամեն դե լավ, Արմեն Հակոբյանի գրականությանը, ստեղծագործությանը, լավ, հոբին, հա, Արմեն, հերիքա համեստություն անես, մեր ունկնդիրը արդեն գիտի, մեր բարեկամները, հարազատները, մեր ընկերները, համեստությունը զարդարում եմ արդյուն, դե հիմա միտքս կտրեցիր, ինչ էի ուզում ասել, մեր գրողները, մեր դարդերի, ա, ուզում եմ ասել, որ մեր հեքիաթներն նույնիսկ արտահայտում են մեր ազգային ուրեմն բնավորությունը եւ բնույթը, մի կաթիլ մեղրը, ամեն ինչը, մենք մի ձև ենք ապրում, ամեն ինչից սարքում ենք մի կաթիլ մեղր եւ բաժանվում ենք տարբեր ճակատների, տենց համ լավն ենք որպես ազգ, կարողանում ենք վտանգի ժամանակ միախմբվել, բայց այս աշխարհում, երբ որ արդեն սոցիալական ցանցերը մտել են բոլորի ուղեղը, բոլորի տունը,
արդեն ոնցորդը չեն կարող կառավարեն և վիրտուալ աշխարհը մեզ սկսել է կառավարել և կառավարում է և կառավարությունում և ազգային ժողովում և մեր տներում ամենուր ենք մի քիչ շատ այսպես խորացանք գլոբալացվեցինք բայց առհասարակ այդ ինտերնետը համակարգիչը գործիքներ են գործիքները դա բայց օգտագործում են այդ գործիքները որ գործիքը օգտագործելու համար է եթե ունես մեզ երկպարակտեն եթե ունես հստակ պատկերացում ծրագիր ու գաղափար դու օգտագործում ես գործիքը գործիքները գործիքակազմ երբ չկա այդ ամենը կա ընդամենը ինչ որ անհասկանալի զուտ էմոցիոնալ ընկալում դառնում ես այլ օգտագործողի կամ այդ գործիքները կիրառողի ոնց որ ասած գործիքի բաղկացիչ մասը ոնց որ ասած գործիքի գերին բայց սա ես մի քիչ շատ փիլիսոփայական կողմ գնացինք ես ինչ եմ ուզում ասել իդեպ հեքիաթները չեն կարող չարտահայտել ազգային բնավորության գծերը որտեղ դրանք ժողովրդական բանահյուսության այսինքն ժողովրդի ժամանակի մեծ ժամանակի ընթացքում նաև հոգեբանության մտածելակերպի աշխարհընկալման արտահայտումներ մենք բացի մի կաթիլ մեղրից երբեմն շատ ենք ամեն ինչից կիկոսի մահը սարքում մի քանի հեքիաթ կա որ հեքիաթները առհասարակ մոտիկ են բնավորության նաև ժողովրդական գծերին բնականաբար բայց հեքիաթներ կան որ շատ տիպիկ են էլի քաջ նազարը մի կաթիլ մեղրը կիկոսի մահը կենցաղային տեսանկյունից նաև անբան հուրի բայց ես չհասկացա անբան հուրի դե հուրին հիմա որ մի հարսը չի երազի չեղաստեղից եսի մինչ բանը ինչ սիրած հերոս հեղինակներից լուսաուքի Զադորնովը մի հատ շատ լավ համեմատություն էր արել բայց ռուսական հեքիաթների վերաբերյալ ասում ինչպես են ասում նրանց մոտ սկսվում հեքիաթները թագավորը մի ոսկե խնձորի ծառ տնկեց ասում իսկ ինչպես են սկսվում ռուսական հեքիաթները թագավորն իմացավ որ ինչ որ մեկը ինչ որտեղ ոսկե խնձորի ծառ է տնկել եւ ուղարկեց որ գնան բերեն հիմա մերն էլ մեր ձևով է Կիկոսին ուղարկեցի, այդպես փոքր աղջկան, թե մեծ աղջկան ուղարկեցին ջուր բերելու, գնաց երևակայության մեջ ընկավ, Կիկոսը լավ ծառին ընկավ, մեռա վայ Կիկոս ջան, ամբողջ ազգով հավաքվեցին։ Էհ, Թումանյան, մեծություն։ Իդեպ 151 ամյակներ։ Այո։ Լավ, սիրելի մեր դիտողներ, իմ YouTube-յան Նարնեկ Իրակոսյանի աշխարհը ալիքի հետևորդներ, կարծում եմ, որ այսպեսի տնավարի մեր տան հաղորդումը ձեզ հետաքրքիր կլինի այս ձևաչափը, խնդրում եմ մեկնաբանություններում գրեք, թե ինչ կուզենայեք մյուս թեման լիներ, դեռևս ամեն շաբաթ կլինի հաղորդումը, մենք կաշխատենք ամենայն դեպս Արմենը խոսք է տվել, որ պետք է այս ձևաչափով ամեն շաբաթ հանդիպենք ձեզ հետ, սիրով կսպասենք ձեր լայքերին, ձեր բաժանորդագրությանը, եթե չեք բաժանորդագրվել, ցտեսություն, Արմեն ինչ-որ մի բան մոռացար ասես։ Մոռանալու պահով չէ, ուղղակի կցանկանայի, քանի որ որոշակի ընտրության վերաբերող հարց քննարկեցինք, ես ուզում եմ նշել, որ հարգելի, սիրելի ունկնդիրներ, ունկնդիր, յուրաքանչյուրը ազատ է իր որոշման հարցում, ամենից կարևորը իմ ընկալման տեսանկյունից, որ յուրաքանչյուր գիտակից մարդ սեփական դատողությամբ կայացնի իր որոշումը, այլ ոչ թե ընկնի այս կամ այն կողմի ընդհանուր ալիքի տակ ու ալիքով գնա։ Դուք ունեք բավարար, առավել քան բավարար սեփական դատողություն ինքնուրույն խնդիրը վերլուծելու, հասկանալու եւ ձեր որոշումը կայացնելու։ Ոչ մեկը իրավունք չունի պարտադրել ձեզ որևէ որոշում կամ այսպես զարտուղի ճանապարհներով փորձել կորզել ձեզանից, թե ոնց եք դուք քվեարկելու։ Դա ձեր ազատ կամքի արտահայտությունն է, որը կարող եք իրացնել, եթե ցանկանում եք գնալ, կարող եք չիրաս, այսպես ասած, բոյկոտել, եթե ուզում եք բոյկոտել, այսինքն ընդունում եք այդ մի տեսակետը կամ հիմնավորումները։ Ամենայն դեպս մենք բացատրեցինք, որ ընդհանրը
մեկ հարցի համար է թանրակվեն, որը հեչ կարևոր չի, եթե մենք հետագայում գնալու ենք նորից փոխելու, վերադառնելու ենք հին սահմանադրությանը։ Եթե նույնիսկ այսինքն պարապ բան է, եթե նույնիսկ կարևոր է դիտվում, հեչ հրատապ չէր, ամենևին պարտաշ որ հենց հիմա, հենց այս պահին, եթե այսօր չանենք, վաղը աշխարհը կործանվի, նման բան խնդիր ընդհանրապես դրված չէր։ Ասեմ ավելին, մի բան էլ շատ կար, եթե դա այդքան հրատապ հարց լիներ, ապա ինչու 18 թվականին, 19 թվականին չարվեց, այլ եկան քասան 20 թվականի ապրիլ և նոր հանկարծ նման հրատապություն ծագեց մեկ էլ։ Այսինքն մեկ տարի ոչ մի կերպ կամ 8 ամիս ոչ մի կերպ հնարավոր չէր սպասել և ավելի հանգիստ համակարգված ձևով գնալ այդ ամենին, իմ ասածը դա էր, եթե նույնիսկ գտնում ենք, որ խիստ գերհրատապ հարցեր։ Մի խոսքով, ինչ որ է, ասեմ, որ ես չեմ գնալու, բոյկոտելու եմ, ես չեմ մասնակցում, չէ՞, հանցագործությանը։ Դա արդեն որակում է ստալ հանցագործություն։ Ես ասեցի, որ ես իմ կարծիքը չէ, դե որ չես գնում, ոնց ես մասնակցում։ Ես կներենք արտահայտությանս համար, բայց միշտ վստահում եմ իրավաբաններին, ընդհանրապես այդ ոլորտի մասնագետներին, եթե լավագույն մասնագետները ինձ բացատրում են և ես հասկանում եմ, որ դա օրենքին հակասում է, ուրեմն իրավաբանների մասին մի լավ անեկդոտ կա, բայց մի ուրիշ առթով կպատմեմ։ Լավ, սիրելի ընկերներ, բարեկամներ, Նարինե Կիրակոսյանի աշխարհ YouTube-յան ալիքի հետևողներ, նախ շնորհակալություն ձեզ ձեր արձագանքների, մեկնաբանությունների համար։ Երկրորդը, ինչ ասեմ, մեր բարի մաղթանքները, եղեք առողջ, ամենակարևորը, այո, ամեն տեսակ կորոնամորոնավիրուսներից հեռու, աստված հեռու պահի, աստված պահապան և օգնական, լավ եղեք, ցտեսություն։